Ճիշտնասած, ամեն նոր տարում մենք բոլորս էլ մտածում ենք, թե մեկ տարով էլ մեծացանք։ Եվ այդ նույն զգացում ունենում ենք նաև մեր ծննդյան օրը, որ մեկ տարով էլ մեծացանք։ Սակայն պարզվում է կա նաև երրորդ մի ամսաթիվ, որի ժամանակ մեր մոլորակի, մեր երկրի ազգաբնակության մի մասը փոքրիկ քաղաքացիները մտածում են, որ իրենք եւ նա ծնողներն են մտածում են, որ իրենց երեխաները մի տարով էլ մեծացան։ Դա սեպտեմբերի 1-ն է, այսօրը։ Եվ բնական է, որ մեր փոքրիկները, երեխաները, թոռնիկները, երբ որ գնում են նոր դասարան, որ փոխադրվել են, գնում են վերանորոգված դպրոց ուսումնառելու, անկախ մեզից մտածում ենք, որ նրանք արդեն մեկ տարով էլ մեծացան։ Սեպտեմբերի 1-ի առիթով ես ուզում եմ անչափ սրտանց երախտագիտորեն շնորհավորել մեր բոլոր դայակներին, դասիրակներին, ուսուցիչներին, պրոֆեսորա դասախոսական անձնակազմին, ովքեր ամենայն նվիրվածությամբ գիտելիքներ և դասիրակություն են տալիս մեր նոր սերնդին։ Ջերմորեն շնորհավորում եմ նաև մեր փոքրիկներին, դպրոցականներին և ուսանողներին։ Հայելի բարեկամներ, մոլորակի բոլոր ժողովուրդներն էլ, որպես կանոն, երեխաների երիտասարդության նկատմամբ առանձնահատուկ վերաբերմունք ունեն։ Բոլորս էլ ուզում ենք մեր երեխաները երջանիկ լինեն, ուսումի տանք, նախապատրաստել նրանց կյանքին։ Իդեպ, դա միայն մարդկային մենաշնոր չէ, բնությունը արարիչը ստեղծել է այնպես, որ կենդանական աշխարհում և նրանց մեջ նաև մենք բանական էակներս բոլոր տեսակներն էլ իրենց ժառանգի նկատմամբ ունեն անձնվիրական զգացումներ, դա շուն լինի, կատու լինի, դա լինի արծիվ, թե առյուծ, մենք բազմաթիվ ու բազմաթիվ օրինակներ գիտենք, թե ինչպես են նրանք խնամում իրենց ձագերին, մինչև որ, ինչպես ասում են, այդ փոքրիկ նորածինները ոտքի կկանգնեն, կյանք կմտնեն։ Սակայն ի տարբերություն կենդանիների, մարդիկ չեն կորցնում իրենց բարեկամական կապը իրենց սրունների հետ, և շատ-շատ ազգեր, հատկապես արևելքի և ասիայի բնակիչներս, որպես կանոն նույնիսկ մեծահասակ էլ դառնան, զարամյան էլ դառնան, այդ ազգակցական կապը մեր մեջ մնում է խոսուն, մնում է շատ հարազատ։ Իհարկե կան ժողովուրդներ, երբ որ երեխան դառնում է չափահաս, արդեն նրա ինքնուրույնությունը չեն խանգարում, նա գտնում է կյանքի ուղին, բայց ահա մեզանում, հատկապես հայերս, այդ հարցում ժողովուրդը կասեր, շատ ջիգարագիժ ենք, այնքան ջիգարագիժ, որ պատահում է նույնիսկ, որ տղային ամուսնացնելուց հետո, իսկ այդպիսի դեպքերը քիչ են, պարզվում է, որ ասենք տղայի մայրը և հարսը, որ մտել է այդ օջախ, սկսում են միմյանց խանդել, մորը թվում է, թե ինքն ավելի շատ սիրում տղային, քան հարսը, և դա բնական է, իսկ ահա հարսը մտածում է, որ իր սիրած էյակի նկատմամբ իր բոլոր տեսակի գգվակներ ու զգացմունքները խաթարվում են սկեսրոջ կողմից, որտեղ փնթփնթում է, ուրեմն դու ինձանից շատ ես սիրում, ուրեմն շատ է քո ջանը ցավում նրա վրա, և այլն, և այլն, կարծեք թե բոլորիս համար էլ ծանոթ պատմություն է։ Իսկ եթե աղջիկ են մարդու տալու, ոնց կլի, որ զոհքաչը հանկարծ ձմեռվա համար մուրաբայ է եփել, կամ պոտ է փակել, կամ ինչ-որ տեղից մեղր է արել, գոնե մեկ կամ երկու բանկաչ առանձնացնի իր սիրասուն աղջկա համար։ Ես սրանում վատ բան չեմ տեսնում, ընդհակառակը, հրաշալի բան է։ Մարդիկ ի վերջո կարողանում են հարազատությունը պահպանել, և պահպանել ոչ միայն ծնող երեխա հարաբերություններում, այլև զարմիկների, մորաքրոջ երեխաների և հեռավոր ազգականների հետ։ Ցավոք մեզանում ներկա մեր դարաշրջանում ամենուրեք չէ, որ երեխաները միատեսակ հնարավորություններ ունեն վայելելու իրենց մանկությունը, հատկապես գյուղում ապրող երեխաները, ասենք նրանք երազելու չեն կարող, որ ասենք կարուսելներ լինեն, տարբեր տեսակի խաղեր, նույնիսկ
լորու մարզի ասենք քաղաքների եւ մարզ կենտրոնի միջեւ տարբերություն կա։ Մարզ կենտրոնի եւ մայրաքաղաքի միջեւ տարբերություն կա։ Մայրաքաղաքի եւ զարգացած երկրների քաղաքների միջեւ տարբերություն կա։ Եվրոպական, ամերիկական դիսլենդները, որոնք հրաշք հեքիաթային աշխարհներ են, որտեղ երեխաները գնում են իրեն ժամանցն են անցկացնում, բավականին նաև օգնում են նրանց դաստիարակությանը, գեղագիտական դաստիարակությանը հատկապես, ցավոք մեզանում չկան։ Եվ հատուկ այդ այն կարուսելները, որոնք գործում են այս կամ այն տեղերում, քաղաքներում, դարձյալ հեռու են այն Դիսնեյլենդի շոխություններից։ Այդուամենայնիվ զարմանալի մի բան է կատարվում մեզ մոտ, որ մեր երեխաները և հատկապես գյուղի երեխաները, ովքեր շատ հաճախ նույնիսկ զրկված են դահուկ կամ հեծանիվ ունենալու այդ հնարավորությունից, շատ ավելի դաստիարակված են լինում, շատ ավելի մարդասեր, շատ ավելի ուրեմն ուսումնատենչ, քան քաղաքում ապրողները։ Ըստ երևույթին հաճույքներն ու ժամանցի տարբեր ձևերը շատ ժամանակ են խլում մեր քաղաքի երեխաներից, և նրանք քիչ ժամանակ են ունենում ահա այդ հարցերի վրա ծառանալու։ Գիտեք, հետաքրքիր բան կա, նույնիսկ զինվորական ծառայության մեջ, եթե դուք զգացել եք, ապա նկատած կլինեք, որ ամենախիզախները այն զինվորներն են սահմանի վրա, ովքեր գյուղացի են։ Դրա բացատրությունը կարծեք թե ես ունեմ թողնելու մեծամտության համար, այո, ունեմ դրա բացատրությունը։ Գյուղում ծնված երեխան դեռ փոքր, մանկուս, նոր սկսել է քայլել, արդեն օգնում է մորը, հորը, տեսնում է հորը և մորը աշխատելիս, պապիկին աշխատելիս, նա գիտե թե հայրը ինչպես է վաստակում հացը, ինչպիսի չարչարանքով իր համար կոշիկ կամ դասագիր գնեց, և մասնակից է լինում դրան, նա իմանում է հողի գինը, հայրենիքի գինը, գիտի, որ այդ հողում քրտինք կա, իր հոր, իր ծնողների քրտինքը։ Իսկ քաղաքում ապրող երեխաներից շատ-շատերը հաճախ չգիտեն էլ, թե եթե հայրը կամ մայրը ասում են, մենք գնում ենք աշխատանքի, ինչով են զբաղվում նրանք։ Նույնիսկ կարելի հանդիպել այնպիսի զորույցների, երբ որ ասում են, հայրիկ, սա քո աշխատավայրն է, հա, կամ ասում են, որ գնում ես աշխատանքի, ինչ ես անում։ Քաղաքի երեխայի միամիտ հարց, բայց գյուղացի երեխան աշխատանք բառը նրա համար բոլորովին ուրիշ է։ Եվ ի հաստատում են իմ խոսքերի կուզեի մի օրինակ բերել։ Բոլորովին վերջերս ես Սարալանջ գյուղում հյուր էի մանկավարժ Տարիել Դավրուզյանի օջախում, չեմ ուզում ասել նրանց տանը, այո, օջախում։ Պարզվեց ինքը մեծ հյուրասիրություն է կազմակերպել, ինձ էլ էր հրավիրել։ Հրավիրված էին ուրեմն տարբեր տեղերից, այդ թվում նաև մարզկետրոնից դասախոսներ, ուսուցիչներ, արվեստագետներ, այլոք։ Պատճառը ոչ մատաղ էր, ոչ նշան էր, ոչ հարսանիք էր, պարզապես Տարիելը իր հայրական տան, նախկին հին տան սրբաթաշ քարերով թոնրատուն էր ստեղծել, թոնրատուն էր կառուցել, թոնիրը այնտեղ արդեն բոց էր առել, նախորդիկներ էր պատրաստել, և նշում էր թոնրատան բացումը, թոնրատան ասքը, ինչպես կարելի է չասել, որ դա արդեն տուն չէր, իսկական օջախ էր։ Սակայն այդ մասին չէ, որ ավելի շատ ուզում եմ պատմել, այլ այն մասին, որ ինձ շատ ու շատ զարմացրեց Դավրուզյանների բարեկամների և իրենց երեխաները։ Ինչ հրաշք երեխաներ, տոնականորեն հագնված, ժպտերես, ականջալուր մեծերի խոսքին, մի տեսակ լսում են այնպես, ինչպես կկլանեն դասը, և որ ուզում են իմանալ, և հանկարծ հնչեց երաժշտությունը, և ինչ եք պատկերացնում, բոլոր երեխաները սկսեցին պարել, ոչ մի կոմպլեքս, ոչ մի ամաշկոտություն, ամեն մեկը ցուցադրում էր իր պարը, իր ձևով, իր տարվածությամբ, իր կրքով։ Ես փորձեցի նրանց հետ զրուցել, պարզվեց, որ հրաշալի ասմունքում են, ոչ միայն դասականներից, ոչ միայն դպրոցական ծրագրից, այլև ժամանակակից բանաստեղծներից, ժամանակակից գործերից, և այնքան հետաքրքիր հափշտակված հայացքով նայում էի և ուղղակի հրշվում այդ երեխաներով, որոնց անունները ես ուզում եմ տալ մանավանդ սեպտեմբերի 1-ը, և ուզում եմ ողջունել նրանց, Մանե և Մալվինա Մելիքյաններին, Կարինա, Էրիկ, Անահիտ, Իլյոնա Հարությունյաններին, Անի և Հայկ Գևորքյաններին, Էլեոնորա Աբրահամյանին, Լիդա Հակոբյանին և բոլոր մանուկներին։ Ես հիացած եմ այդ մանուկներով, և գիտեմ, որ նրանք վաղը չէ մի սորը, մոտ ապագայում հրաշալի մարդիկ են դառնալու։ Ինչից հարց տալիս էիր, գիտեին, իհարկե դպրոցական ծրագրով։ Ուշիմ,
շատ ուրախ, սեղանը մոմորն օգնում էին սեղան դնելու, հավաքելու եւ այլն եւ այլն։ Եվ ես ակամա մտածեցի։ Երեխաները մեր ապագան են, ասում ենք։ Ես կուզենայի այդպիսի ապագա ունենալ, ինչպիսին տեսա Սարամեջ գյուղում։ Ես կրկնում եմ, կուզենայի այդպիսի ապագա ունենալ։ Իսկ դուք մտածեք ինքներդ։